չկա խաղից դուրս վիճակ, Չաբի Ոսմենդի, դուրս է գալի սարվածային դիրք, դե հայված գոլ, գրավում է մրցակցի դարպասը լորին, Ագուստին Մազիերոն է, գոլի հեղինակը շատ լավ գործեց, ահա և այն ինչի մասին խոսում ենք առաջին կեսում, շատ վտանգավոր են այս թիմերը հակագրողների ժամանակ, եղավ տարածություն, նոան բաստողում թույլ տվեց ու արագորեն այդ ամենից օգտվեց Լորին պաշտպանությունում, ահատեսեք ինչպիսի տարածություն էր մնացել, հրաշալի փոխանցում Չաբի Ոսմենդի կողմից, իսկ Ագուստին Մազիերոն գործեց այնպես, ինչպես պետք է գործեր կենտրոնական արձակվողը։